Բարի երեկո, սիրելի հյուրեր, ուրախ եմ, որ Երևանի մշակութային ակտիվ կյանքը այսօր իսկապես մեզ մեծ ընտրություն է տալիս հաճախելու և դուք ընտրել եք հենց Կաֆեսջան արվեստի կենտրոնի միջոցառումը. 2017 թվականին մեր կենտրոնում հիմք դրվեց մի նոր ավանդույթի, Հանդիպում արվեստի հետ շարքը ստացավ նոր խորագիր գարնանային դասախոսություններ։ Եվ այս դասախոսություններով, գարնանային դասախոսություններով հանդես են եկել 2017-ին արվեստի քննադատ և համադրող Նազարետ Կարոյանը, երրորդ հարկ արվեստային շարժման հետ կապված շատ հետաքրքիր դասախոսությամբ, անցյալ տարի մեզ մոտ 3 դասախոսությամբ հանդես եկավ դարձյալ արվեստի քննադատ և համադրող Ռուբեն Արևշատյանը, Երևանի ճարտարապետության և մոնումենտալ քանդակագործությանը նվիրված դասախոսությամբ։ Այս տարի մենք ընտրել ենք մի նոր խորագիր, Կոմիտաս 150-ամյակ։ Եվ մենք պարզապես չէինք կարող այս կարևոր իրադարձությունը անտեսել, հատկապես որ նույնիսկ UNESCO-ն իր 2018-19 թվականի հայտնի մարդկանց և կարևոր իրադարձությունների օրացույցում նշել է այս կարևոր տարեթիվը, Կոմիտաս և իհարկե Հովհաննես Թումանյան։ Երբ մենք պարոն Շահնազարյանի հետ մեր այսօրվա դասախոսի քննարկում ենք այսօրվա մեր հանդիպման թեման, վերնագիրը, նա ասաց Կոմիտաս, և ես հարցրեցի, իսկ ուզեք ավելի բացենք պակագծերը, նա ասաց այդքանը բավական է, և իսկապես կարծես այս Կոմիտաս անվան հետ ամեն ինչ արդեն պարզ է, և իր ամբողջ խորությունն ու անհունությունը մեզ երևի թե մի ամբողջ կյանք էլ բավական չէ, որ մենք նրան ամբողջությամբ բացահայտենք, բայց լավ է, որ կա պարոն Շահնազարյանը, և ես ուղղակի ձեզ հրավիրում եմ բեմ, պարոն Շահնազարյան, կոմպոզիտոր, երաժշտագետ, կոմիտասագետ Արտուր Շահնազարյան, որը կլինի մեր այսօրվա մեր գարնանային դասախոսության առաջին դասախոսը։ Նորից բարև ձեզ, ես ընդհանրապես Կոմիտաս դասախոսություններ, որ կարդում եմ, տարբեր աշճանների համար եմ կարդացել, վերջերս Չարենցի թանգարանում երեխաների համար էի կարդում, ելույթ ունեցա 9-10 դասարանցիների, իսկ 20 օր առաջ 104 դպրոցում 4 դասարանցիների համար, և երբ լինում են երաժիշտներ ուրիշ մի բան է, երբ նաև ոչ երաժիշտներ, երբ հիմա ես տեսնում եմ այստեղ կան մեր մոտ երաժիշտներ, երաժշտագետներ, և անշուշտ ոչ երաժիշտներ, դրա համար արդեն մտածեցի, որ այդպես մի խառը ինչպես բանեմ, որ հետարքիր լինի։ Նախ ասեմ, որ Կոմիտասի մասին հրատարակվել այնքան գրականություն, որ ոչ մի հայ մտավորականի մասին այդքան գրականություն չի հրատարակվել, ամենաշատը հրատարակվել է Կոմիտասի մասին, սկսած սիրողական ինչ-որ բաներից, սկսած լուրջ, սկսած գեղարվեստական, և ամեն տարի լույս է տեսնում, շատերը կարողա չգիտեն, բայց ես գնում ամեն ամիս հանդիպում եմ, մեկ է մի հատ բրոշուր եմ բերում, Կոմիտաս կամ այսպես հրատարակված դրսում, իր ժառանգությունն է հրատարակված հատորներով, իր ձայնագրություններն են արված գրեթե բոլոր ձայնագրությունները, ստեղծագործությունների, այսինքն հայտնի է ահագին բան, և ինչ պետք է ասենք, երաժշտագիտական ժառանգությունից ուղղակի ներկայացնեմ, որ երաժշտագիտական մեծ մասը ես եմ հրատարակել, 90 թվականին 820-ջանոց գրքում իր առոգանության մասին նյութերը, 2001-ին խազաբանական նյութերը 360 էջ, դրանք հրատարակված չէին, առաջի անգամ հրատարակվեցին, և դրանց մի մասը համարվում էր կորած, ընդհանրապես, քանի որ եկան կորած բառը ասեցիք, հետարքրի ձեզ, սկսենք այստեղից նաև, ասում են, որ Կոմիտասի ձեռագրերը այսպես կորել են, և իմ համոզմամբ, ես այդ դիվանը գիտեմ 86 թվականից անգիր, և առաջի անգամ դիվանի, Կոմիտաս դիվանի քսերոքսները ես եմ անել տվել, և որ առաջի անգամ քսերոքսը եկավ, այնտեղ Արտյոմ Անունով այդ քսերոքսանող տղայի հետ ամիջապես արեցինք, որ պահպանվի, որովհետև միակ օրինակներն էր, ձեզ ասեմ, որ նույնիսկ փողոցում տեսել եմ մարդու, Կոմիտասի դիվանի այդ ձեռագրերը ձեռքին մանգալուց, տրամվայ նստելուց, մի ամբողջ ստվար, ասում եմ, ինչ է ձեռքինը, անունը չեմ տալի, աղջիկ էր,
ասես ասում եմ ո՞նց քեզ տվել են դու սանես ասում ասեցի մի հատ տանեմ նայեմ բերեմ երկու բանկ սերոքս ասում եմ էս ասի հենց հիմա էս բեկար գնացինք հետ կարող եմ մեքենայի տակ անգնես օրինակ այսպես վիճակ էր եւ այդ մի քիչ չափազանցված է այդ կորեսյան մասին պատմությունը որևէ լուրջ փաստ չկա որ այդպես հարյուրներով իր ձեռագրերը կորել են այդ վկայությունները որ վերաբերվում էր 3000-ից 4000 երկի որ կոմիտասը գրառել է այսօր պահպանված է 1500 երկ կոմիտասից որից իմիջալյոց ընդհանրապես հնչել է մոտ 200-250-ը մոտ 1200 երկ այդ ազգագրական երկերից չեն կատարվել ընդհանրապես հիմա օրինակ միաձայն խմբի հետ մի 50 երկ սովորեցրել եմ երկում են ինչու է չափազանցված Եթե 3000 երկ լիներ, 4000 երկ, այսօր որ ունի ինքը մշակած երկեր, այդ մշակած երկերի 90%-ը, եթե ոչ 95%-ի նոտաները գրառած ժողովրդական երկի կա դիվանում։ Այսինքն, եթե կեսն է պահպանվել 1500-ը, այսինքն այն մյուս 1500 երկից ինքը երկ չի մշակել, հա, հենց ճիշտ պահպանվել է այն 1500-ը, որոնց ինքը դրանք մշակել է, նրանցից չի բազմաձայնել, որ կորած լինեն այդ ձեռագրերը։ Այսինքն այդ թիվը չափազանց, նույնը խազերի վերաբերյալ տեղեկությունը, որ կոմիտասը խազերի բանալին գտավ եւ կորավ այդ ձեռագրերը, հատորներ, այդպիսի բան չի եղել, ինքը չի ասել, որ հատորներ ունի գրած, ինքը ասել է, որ ապագայում միտք ունի գրելու հատորներ շարադրելու։ Եվ ինքը բնավորություն չուներ, եթե ծախչանային տպեին, ինքը չեր նստի արտագրի որևէ բան հանձնի։ Այդպես հայ գեղչուկ երաժշտությունը ինքը սկսեց շարադրել Փարիզում, որ հրատարակեն, Չոպանյանը հետո վիճեց, հրատարակչի այդ համաձայնության չեկան, որ գումարի եւ այլնի հարցով ինքը դադարեցրեց եւ այդպես էլ շարունակեց արտագրել։ Եվ ինքը ասում է, որ մեզ ծախսա պահանջում ես խազերի համար, եւ ինքը վերջակետ չէր դրել, ինքը գտել էր խազերի բանալին, այսպես բանալի ասենք պայմանականորեն պարս խազերը կարդալու, եւ 20 տարի աշխատել էր, եւ այն կարծիքը այսօր, տեսեք միտեղից սկսեցին գնացինք, եւ այն կարծիքը այսօր, որ Կոմիտասի խազաբանական այս ձեռագրերը վաղ շրջանի ձեռագրեր են, դա 100% հերքվում է, որովհետև այնտեղ կան ձեռագրեր, որտեղ գրած 1914 թիվ ինքը տակը գրել է եւ գրել է 20 տարի, այսինքն իր ստեղծագործական վերջի շրջանը եւ դրել է նոտաները, խազերը եւ նոտաները շարել է, այսինքն պարույկը որն է, շեշտը եւ այլն եւ այլն։ Ուրեմն այս կորեսյան հարցերը հերթով կարող եմ ասել, չմանրամասնեմ բոլոր ձեռագրերը, որ ինչ որ վկայված է իր ժամանակ, հիմնականում դրանք կան, ինչ որ ասում են, որ ունեցել է այսպիսի բան, եղել է։ Իսկ հատորներ չի եղել այդպիսի բան։ Կանք նորից ուրեմն Կոմիտասին։ Կոմիտասը, որ ասում են Կոմիտաս ինչի այդպես մեծարեց մեր ժողովուրդը, դա ինքը հայ ժողովուրդն է։ Ինքը ինչով է բացառիկ տարբերվում։ Մենք ունենք մեծեր, Մաշտոց, Նարեկացի, Աբովյան, Խորենացի եւ այլն։ Ինչու պարոն Սևակը այդպես առանձնացրեց, ասեց Կոմիտասը միայն, ասենք Արարատ, հայրենի Կոմիտաս, Չարենցը, ասեց, երբ որ իրեն բերեն Հայաստան եւ թաղեցին, դարավ սա հայրենիք եւ հայ ժողովուրդ, որովհետեւ ինքը հենց այդ հայ ժողովուրդն է։ Մի պրոֆեսիոնալ կողմը նույնիսկ տնենք մի կողմ, երաժշտական, այդ ամբողջ ժառանգությունը հայ ժողովուրդն է։ Ինքը գրում է, ասում է այդ երկերի ելևիջները այնքան հին են, երբ հայ ժողովուրդը ծնունդ է առել եւ այն ժամանակից եկել հասել են միջև մեզ հազարամյակներ։ Ինքը միակն է, որ տարածաշրջանով ամենամեծ տարածությունն է Հայաստանում գրավում, արևմտյան եւ արևելյան Հայաստանի շրջանները եւ ժամանակային հատվածով այդ ելևէջները հայ ժողովուրդը փոխանցել է հազարամյակների ընթացքում։ Այսինքն այդ ժամանակային եւ այդ տարածային շրջանով դա հայ ժողովուրդն է, որ մշակույթը պահել է երաժշտության լեզվով։ Կան ժողովուրդներ, որ մշակույթը պահել են ճարտարապետության լեզվով, ամենասասը մեզ չի հասել եգիպտոսի երաժշտությունը,
մեզ չի հասել շումերական երաժշտությունը, հեթիթական երաժշտությունը, մեզ հասել է շումերական Գիլգամեշ էպոսը, Եգիպտոսի գրականությունը, մեռյալների գիրքը, ճարտարապետությունը, այդ հզոր մշակույթը։ Մեր մոտ հակառակ, մեր մոտ մեր ճարտարապետական կոթողները վերացել են, չեն պահպանվել եւ ասում են, որ քրիստոնեության ժամանակ քանդվել են։ Մենք այսօր ունենք Մուսասիրի տաճարի պատկերը միայն, որովհետեւ ասորիները քանդակել են, թե ինչպես են թալանում Արարատյան թագավորության Մուսասիրի տաճարը մեր թվարկությունից 800 տարի առաջ, եւ այդպես պահպանվել է Մուսասիրի այդ ճարտարապետական նմուշը։ Մենք ունենք ծվերներ բանայությունից պահպանված, Սաուսի Դավիթ էպոսը, հազարան հավ հեքիաթը եւ հրաշապատում հեքիաթները եւ այլն, բայց մեր ժառանգությունը, եթե լուրջ նայենք հին նախաքրիստոնեական միջև այսօր հասնող, ամենաամբողջականը ներկայանում է երաժշտությամբ։ Իմիջալոց ասել, որ Կոմիտասը գրառել է մեր ամբողջ գրեթե երաժշտական ժառանգությունը։ Կոմիտասից հետո գրառվել է մոտ 20,000 երգ, նմուշ, այսօր ակադեմիայում պահվում է մոտ 30,000 նմուշ, 10,000 նմուշ պահվում է կոնսերվատորիայի ժողովրդական ստեղծագործության կաբինետ եւ 5,000 նմուշ պահվում է ազգագրության ինստիտուտում, որից մի մասը կորել է, որովհետեւ ժապավենների գողություն եղավ եւ այդ ժապավենները գնացին կորան, եւ մի քանի հազար նմուշ համարձանում էր, որը նույնպես կորավ, այդ բաժինը փակեցին եւ այդ ամբողջ ժառանգությունը թափեցին դուրս։ Հիմա ինչ որ փնտրում են, թե այդ ով տարավ, այն ժամանակ դե գիտեք, այդ քարակուսի կասետների վրա էր։ Բայց տեսեք, այդ ամբողջ ժառանգության մեջ, այդ ժառանգության կներեք, որ ասեմ, տեղյակ եմ, այսինքն տարիներով նայել եմ ես այդ երկերը, շատ քիչ նմուշներ կգտնեք, որ Կոմիտասի մոտ չկա։ Դրանք տարբերակներ են արդեն հիմնականում։ Եվ ձեզ ասեմ, որ իմ իշխանով, որ ես գիտեմ հայ ժողովրդական երգը, մեր ժողովրդական երգը ամբողջ Հայաստանի, արևմտյան եւ արևելյան Հայաստանի ժողովրդական երգը պատտվում է 500 թվի շուրջ։ Մոտ 500-ի մասին է խոսքը, հիմնական այդ եղանակները, որը փոքր թիվ չի։ Այդ 500-ի մեջ կան բոլոր ժանրերը, աշխատանքային, օրորոցային, չգիտեմ, կատակ, էպիկական, սիրո, բնության եւ այլն եւ այլն։ Մեր ժողովուրդը այն հազվագյուտ օրինակ ժողովուրդներից է, որ պահպանել է հացի արարման բոլոր փուլերի երգերը։ Հացի արարումը 7 փուլ ունի, այսինքն նախավարները չեմ հաշվում, որ գնալուց երգում են, վարելու երգ, հետո ցանելու երգ, տափանի երգ, որ ծածկում են ծորենը, հետո քախանելու երգ, որից հետո երգում են անձրևաբեր երգեր Նուրինի մասին, որ անձրևը գա, ապա երգում են հնձելու երգը, հունցքի երգը, ասեցի ծորեն ցանելը ասել եմ, հունցքի երգը, եւ ապա հունցքը հավաքելու սայլով կրելու երգը, կալի երգը, ջրաղացի երգը եւ հաստխելու երգը։ Իմիջալոց, որ ձեզ ասեցի Կոմիտասը բազմաթիվ երգեր ունի, որ չեն հնչել, ասենք ծորեն ցանելու երգը երբեք չի հնչել։ Դրանք շատ հին ելևէջներ ունեցող երկեր, օրինակ ծորեն եմ ցանե են վերինական հելեր կշողեր հելեր կշողեր են արեգական եւ այլն։ Ուրեմն բեմոլների, բեկարների եւ բանի ամբողջ խաղերա բարդ երկա եւ շատ հին երկ, եւ այդպես տասնյակ երկեր կան, որ երբեք չեն երկվել։ Կոմիտասը նաեւ, ես շարաններն եմ ասում, այսպես հացի երկերի, ինքը հարսանյաց երկերի շարանա, Կոմիտասից պահպանված է մոտ 100-ից 110 հարսանյաց երկ, որը հիմա հրատարակվում է առանձին, հենց հիմա գրքույկով հրատարակում եմ, եւ այդ հարսանյաց երկերը նույնպես իր ասելով ամենահին շրջանին են վերաբերվում։ Օրինակ դրանցից, որ նույնպես չի հնչել, տասնյակներով կան, որ չեն կատարվել։ Մեր թագավոր, թագավորն էր խաչ, մեր թագավորն էր խաչ, խաչ բարու, խաչ մաչ,
մեր թագ որ ներխաչ, կոսպաններ կարմիր, արևներ կանաչ։ Ուրեմն իրագրառած երգերը տարբերություն ունեն իրենից առաջ գրառված երգերի հետ, այնպիսի բաներ կա, որ երբեք չեք հանդիպել այդտեղ։ Հիմա եթե ես ձեր համար երգեցի, սկիզբը 6 քառորդ էր, հետո դարձավ 5 քառորդ։ Այսինքն, երբ որ ասում էր նա չէ, կոսպաներ կարմիր, արևներ կանաչ, մեր թագ չի սպասում, որ վերջանա, միշտ առաջ է գնում, և այդ բնականությունը, իր գրառած երգերի բնականությունը տարբերվում էր մյուսներից։ Հիմա որ ասեցի բնական բառ, անցնեմ մի ուրիշ բանի, որ իր ինքը հոգևորական էր, բայց իր այսպես ասած աշխարհայացքը և կյանքը հիմնականում, այն ինչ որ ասում եմ, իմ համոզմունքն է, որ նայել եմ, բնապաշտ էր, անընդհատ խոսում էր բնությունից, գրում բնության մասին, այդ բնություն բառը, բնության վերաբերյալ իր այդ հայացքները, միջև հոգեբուժարան պատկերացրեք, որ այդ վիճակիներ չվերջացավ, այնտեղ էլ ասում էր միայն բնություն և լույս, վերջի նույնիսկ 15 թվին գրած երեխայի ալբոմում էլի փոքրիկ մակնիկ, մանկիկ, վահակիկ, սիրե բնությունը, բնության երևույթները հեղուկ են, անսահման են, իրա 14 թվին, 12 թվականին, ասենք մի փոքր երաշտագիտական հարցի, Կոմիտասը խնդիր ուներ ստեղծելու ներդաշնակության մի համակարգ, ինքը այդպես էր մտածում, որ պետք է ստեղծել, գրած ունի այդ մասին, ուրեմն գրում է, որ պետք է գտնել մի օրենք, բնական օրենք, որի վրա հիմնվի ապագայի երաշտությունը, ուրեմն դասական երաշտությունը հնում, հիմնված էր բնական օրենքի վրա, այդ գալիս էր այդ լարը կիսելուց, Պյութագորասից, թվերից, միջև հետո եկավ հարմոնիայի, պոլիֆոնիայի այդ ամբողջմանը կազմավորվեց հարյուրավոր երաժիշտների ջանքերով, ստեղծվեց ինչ-որ մի բան, որ նույնիսկ կարող է արհեստական թվար, որովհետև հոգևոր բազմազան երաժշտությունը սկզբից, երբ որ խոսում էին բարձր ոլորտի մասին, երկնքի ձայնը պիտի բարձրանար, այսպեսիչներ, հետո դա հասավ այնպիսի բնականության, որ Բախի մոտ այդ նույն օրենքները պահպանված են, այսինքն այդ հարմոնիայի այդ օրենքները նայում եք բոլորը, բայց ազատ և աստվածային բնական, անսահման բնական երաժշտությունը Մոցարտի և այդ մեծերի մոտ, այսինքն այդ անսահմանությունը իրանց մոտ, անսահմանություն ասելով հասկանում եմ, ինչպես նայում եք արհեստական խնձորը, պլաստմասայից դրված, և բնական խնձորը, որի մեջ բջիջները վերջ ունեն, և հասված այդ երաժշտությունը այդպիսի անսահմանության։ Այդ թվականներին, երբ որ սպառվել էր դասական հարմոնիան, իհարկե Կոմիտասը ստեղծեց ներդաշնակության նոր համակարգ, ասենք այնտեղ կան բաներ, որ եվրոպական երաժշտության մեջ դա անհնար էր, որ լիներ, ասենք վերջանար երգը, ասենք այսպես, բայց բասում ձայնը լիներ, ասենք այսպես, ասենք Անտոնիի մեջ, բասում լայա, հետո նույնը Արամ Խաչատրյան էլ օգտվեց Աշնանի կոնցերտի երկրորդ մասում, ու վերջամա բասում ուրիշ ձայնա, այդպիսի բան չկար եվրոպական երաժշտ, ես սա կարելի այս շարք շարունակել, ամբողջ պատարակի այդ սկզբունքով ագրված, այնտեղ և այդ հարմոնիան ինքը բխեցրեց հայ միաձայն երաժշտությունից, իր համար շատ կարևոր է այդ բնական ալիքը, երբ որ ինքը լսել էր այդ երգերը, Վահան Տեր Առաքելյանը, իր աշակերտը, երգիչը, գրում է, որ Կոմիտասն ասում էր, որ խնդիր ունի նոտագրության հետ, այդ երգերը, որ երգում է Գեղչուկը, այնքան բնական է երգում, որ ասում է, երբ որ նոտագրում ես, ինքը դառնում է արհեստական, ոնց որ մեռած ձայներ, և պետք է այնպես անես, որ այնտեղ զգացվի այդ բնականությունը, որովհետև ասում է, այնտեղ աչքերի մեջ տեսնում էր հայացք, շունչ, ձայն, որը չի հնչել, որը չի հնչել, և օրինակ Սպիրիդոն Մելիքյանը ունի Շողերջան երգը, Շողերջանը ժողովուրդը երգել է ամպելածուն չի գալի Շողերջան, ցարիցը տուն չի գալի Շողերջան, դու շորորա դու նոր, այդպես էլ նոտագրել է, Կոմիտասի ականջը լսել է, հնչյուններ, որ հենց լսում են, ասում են սա Կոմիտասը,
բայց դա հենց ժողովրդի մեջ է եղել, հենց որ լսում են այսպիսի օրինակ ելևէջ, նա ասում են, ահա, այս Կոմիտասը, ուղղակի ժողովրդի երգումը, դու շորժորա, դու նորժորա, շողերջան, այ ինտոնացիա, շողեր, այդպես լորեցին կանչում ասում է, տուն արի, բալես, տղա ջան, շողեր ջան, փակշական ինտոնացիա, որ իր ականջը վերցնում է, որ դա նա, եւ երբ որ երգում են իր երգերը շատ եվրոպական ասելով, շատ իտալական, շատ հատուկ նոտաները, հա, հատ-հատ, հա, ասենք, ախ մարալ ջան, այդպես արդեն ամեն ինչ վերանում է այդտեղ, այդ բնական ալիքի մեջ։ Եվ իր այդ ամբողջ նոտագրությունը, որ ինքը արեց, բնական երկը կարողացավ փրկի, այդպիսի բան, օրինակ, ես պիտի ասեմ, որ ինչ չի հանդիպել։ Ես միշտ դրսում գնալուց, արտասան, խնդրել եմ իրան ժողովրդական երկերը ամենալավ նոտագրությունով։ Գիտենք, որ Բարտոկի մոտ գուցե քիչ լինի, Բարտոկ եւ Կոդա 20,000 երկ են գրառել, բայց այդպիսի նոտագրություն, օրինակ լոռու գութաներկի նման նոտագրություն, որ արելա Կոմիտասը, դա իսկապես բացառիկ բան է։ Այդտեղ 5 թվի վրա վերալուծել, հիմա այդ 5 թվից կգամ, կասեմ մի ուրիշ բան, որ լոռու գութաներկը հիմնված է 5 թվի վրա, եւ դա բնական երգ է։ Հիմա միջև գութաներկին ասել, ես խոսեմ իր այդ վերջի շրջանի այդ հարմոնիայի խնդրի մասին, որ ինքը գրում էր հայացներ, որ պետք է գտնել մի հատ նոր սիստեմ։ Այդ ժամանակ 10 տարի Բարտոկը ֆոլկլոր էր հավաքում, երաժշտություն չէր գրում։ Նույնիսկ Տրավինսկին, Շոնբերգը երկար ժամանակ երաժշտություն չգիրեց, հարմոնիայի նոր սիստեմ էր գտնում։ Փորձում էին բնական համակարգ գտնեն, Վեբերնը, Շոնբերգի աշակերտը գրեց հոդվածներ, բացատրեց, նույնիսկ նայում էին Գյոթեի այդ գույների տեսությունը, փորձելով ներդաշնակության մի բան գտնել այնտեղ, մի նոր համակարգ, թվերով, որ ներդաշնակություն ասելով, գիտեք, լիքը բան, որ սրանք համապատասխան սենց տիեզերքի պես կառուցվի երաժշտությունը։ Դրա համար շատ անգամ լսում են այդ ժամանակակից երաժշտություն, ասում են, «Էսինչ, ով որ երաժիշտ չի, ասում են, «Էսինչ, տալան-տան-տան բան ասոր չի, ինքը չի ուզում այնտեղ ներդաշնակություն տեսնի»։ Կոմիտասը այսպես էր մտածում, ինքն է գրում, ասում է, «Ապագայի երաժշտությունը ամեն ազգ պետք է իր համար գտնի միջոց»։ Քանի որ ինքը դա չի գտել, ես ինչ որ ես ասում եմ Կոմիտասի ես հայացները, դա 100%-անոց չպետք է ընկալենք, որ հա այդպես է։ Ինքը այդպես փնտրում էր։ Ամեն ազգ պետքա փնտրի իր համար միջոց, բնական միջոց։ Ինքը պետքա ասում էր, դա բնական լինի այդ օրենքը։ Իսկ օրենք որտեղ գտնես։ Երաժշտության օրենք բնական որտեղ կարող է գտնել։ Բնության ձայները երաժշտության հետ կապ չունեն, դա երաժշտություն չի։ Քամին, ծիտիկների ձայն եւ այլն։ Երաժշտության օրինակ օրենքեր, երբ որ լարը կիսում եք, ինքը էլի, եթե դոյա, դառնում է մի օկտավ վերև դո։ Ասենք օրենք է, բնության օրենք է սա, բնության օրենք է, դա մենք չենք հնարել, բնության մեջ կա, հայտնաբերել ենք։ Կոմիտասը գտնում էր, գրում էր, որ ժողովրդական երգը, ժողովրդական երգ, բնական երգը, ինքը համարում էր նա, որ գեղչուկը, լինելով բնության զավակ, այնքան է մերված այդ բնության հետ, որ իր մեջ բնության ձայնը, այդ բնության օրենքը բնական, այդ երգի մեջ արտահայտված է։ Այսինքն այդ երգի մեջ կա մի բնական ալիք, որ պետք է հասկանալ ուսումնասիրել սրա համաչափությունը։ Այդ բանը ոչ թե երաժշտագետները նկատեցին առաջինը, այդ բանը առաջինը նկատեց Մարտիրոս Սարյանը։ Մարտիրոս Սարյանը, երբ որ լսեց Կոմիտասի երգերը, ասեց, ես համոզված եմ, որ սարերը երգ ունեն, բնությունը ձայն ունի, եւ այդ ձայնը մարդու միջոցով արտահայտված է։ Ինքը այդ լոռու գութաներկը վերլուծելով, ցույց տալով, որ ամեն ինչ 5 թվի վրա է, այդտեղ ռիթմը գնում է ինք, տա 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 տա, նույնիսկ երբ ձայնը պահվում է, պիտի այդ 5-ը լինի։ Օրինալ է աստված, հիշալ է աստված, հո, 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 բրերգում է շո, հո, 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 եվ այլը։ Այսկեն այդ ելևեջներն էլ իշնող 5 ձայնից են բաղկացած, և 5 տեսակ ելևեջ կա իշնող, 5 տեսակ։ Եվ տաղաչապությունն էլ է 5, և այդ վարելու ռիթմը 5 է, երբ որ վարում են։ Եվ այդ բնության այդ պրպտուկների մեջ սկսեց աղյուսակներ կազմել։
Ուրեմն ինքը ունի աղյուսակներ, որոնք այդ հատորների մեջ հրատարակված չեն։ Ուրեմն այսպես աղյուսակներ է կազմած, քառակուսի, մի հատ երկ դրված է մեջը, ասենք, պարզ երկ, խնձորեմ, չգիտեմ, գծել եւ այլն։ Եվ սկսել է այդ երկը գրել թվերով, սա այս թիվը համապատասխան սրան, այս սրան, սրա շեշտ է ստեղա, սրա միջակետ է ստեղա, վերջակետ է ստեղա, երկրաչափական օրենքով սա բարձրանում է, իջնում, այսպես սա եթե բաժանենք սենց, սենց կլնի, այսպես բաները սկսել էր վերլուծել, գտնելու համար մի օրինաչափություն, որովհետև ինքը հասկացավ, որ դասական երաժշտությունը, պրոֆեսիոնալ երաժշտությունը, դա բանը չի, մեղեդին չի, երկը չի, որ չինարեսը, այդ երբ որ ուզում եք չինարեսը, ասենք սիմֆոնիա սարքեն, չգիտեմ ինձ այդ զգացմունքը, դա այդ եղանակը չի, չինարեսը մի զգացմունք է, որը արտահայտվել է այդ եղանակով, այդ մեղեդիով, բայց եթե դու ուզում ես դրա հիմքի վրա ստեղծես բնական պրոֆեսիոնալ երաժշտություն, դու պիտի գտնես այնտեղ լրիվ ուրիշ օրենքներ, որ ինքը չգտավ, ինքը չգտավ, եւ միջև այսօր, այսինքն հիմա կոմպոզիտորական արվեստը աշխարում դեռ տարբեր տեղերից, չգիտեմ, հազար ու մի բան են անում, բայց այսօր այդպես չի, ինչպես դասական երաժշտության ժամանակ, որ կար ոնց որ Կոմիտասն ուզում էր լինի մի օրենք, ինքը ասում էր, որ վտանգ կա, դա արհեստական կլինի, գրում է, ասում է կարող է լինի արհեստական, բայց գոնե կլինի մի բան, որի վրա ուրեմն երկար ժամանակ կաշխատենք, ուրեմն Կոմիտասը ասեցի, որ այդ հսկայական գործը, որ ինքը արել էր, ամբողջ հայ ժողովրդական երգը փրկել էր բոլոր ժանրերում եւ արևմտյան արևելյան Հայաստանի, նա դարել էր արդեն 25-27 տարեկանում հիմնական մասը, ինքը երբ որ եկավ արևելյան Հայաստան 1910 թվականին պոլիս, որ գնաց, վերադարձավ ինքը մի կարճ ժամանակով, նորից գնաց յուղերը երգեր գրառեց, եւ այդ գրառումները հայտնի են, այդ գրառումները չեն գերազանցում այն շեդևրներին, որ ինքը արդեն գրառել էր 20 քանի տարեկան հասակում, այսինքն 20 քանի տարեկան այդ տղան արդեն ամբողջ այդ հզոր ժառանգությունը գրառել էր, եւ ինքը Եվրոպայում, երբ ստացավ այդ կրթությունը, արդեն ստեղծեց մեր պրոֆեսիոնալ երաժշտության հիմքը եւ այդ սկզբունքը, որ ասեցի, որը պետք չի շփոթել ուրիշ բանի հետ, որովհետեւ Կոմիտասից հետո տեղի ունեցավ մի ուրիշ բան, նախ իր աշակերտը Սպիրիդոն Մելիքյանը հոդված գրեց, որ Էջմիածնի պատերի մեջ եղած, ուրեմն հոգևորականից ավելին սпасել պետք չէր, եւ այդ պարս բաները, ներդաշնակումները, որ ինքը արել է, այդ նվագակցությունները ինքը շատ պրիմիտիվ համարեց, եւ սկսեցին ուրեմն ներդաշնակել իր արած գործերը, սկսեցին ասենք Ծիրանի ծառը, ակորդներով, բանով, զարմացած, Ռախմայնովյան բաներով սկսեցին այդպես բաներ անել, եւ որքան զարմանալի է, առաջին մտավորականը մեր, որ գնահատեց եւ հասկացավ ինչ մեծության հետ գործ ունեմ, որ դա հայ ժողովուրդն է ամբողջ, ներկասում դա Չարենցն էր, դա Եղիշե Չարենցն էր, կանք Կոմիտասի այդ պրոֆեսիոնալ երաժշտության եւ վերականգնման հոգեվոր երաժշտության մասին մի երկու խոսք ասենք, ինքը ասում էր, որ պետք է ուրեմն վերցանել մեր խազերը, որպեսզի վերականգնի հոգեվոր երաժշտությունը, դա չի նշանակում, որ մեր այսօրվա հոգեվոր երաժշտությունը, դա հայկական երաժշտություն չի, շատ փոխված է, ուղղակի փոխված է, այո, 300 տարի փոխվել է, եւ օրինակ մեր երաժշտագիտությունը այսօր կամ բաներ, որ ասենք չգիտի, օրինակ չգիտեմ, որ առաջի ձայնեղանակը դա առաջի ձայնեղանակը չի, դա առաջի կողմն է, շփոթվել է իրար հետ, որ չորրորդ կողմ ձայնեղանակը, որ համարվում է, դա հենց չորրորդ կողմ դարձվածքը, դա չորրորդ կողմն է, եւ այլ, այնպիսի հարցեր կային այդ լադերը պարզելու, որ նա ուրեմն աշխատեց միջև կյանքի վերջ, բայց այստեղ կա մի հարց, որը նույնպես ինքը հասկացավ, և հետագայում իրենից հետո չհասկացան այդ բանը, ուրեմն ինքը ինչ հասկացավ վերջում, որ այդ լադ ասածը, ձայնեղանակը չի որոշում ազգային երաժշտության հատկությունը, որ ազգային երաժշտության հատկությունները որոշում են շատ ավելի նուրբ անցումներ, որ այդ նույն ձայնեղանակով ուրիշ ազգերը երկեր ունեն, օրինակ մենք ունենք եկեղեցական երկրորդ կողմ ձայնեղանակ,
բայց այդ նույն զայնեղանակով ռուսներն էլ ունեն, բյուզանդացիք էլ, բոլորն էլ այդ նույն զայնեղանակով, դա ինչ որ ասես, սա հայկական է, կամ մեծացրած սեկունդայով այս լադը հայկական է, դա ամենազգեր ունի, դրա անցումներն են, եւ ինքը հասկացավ, որ մեր միջնադարյան երաժշտությունը շատ պարզ տեսավ, եղել է աստիճանական համակարգ մեր լադերը, երաժիշտների համար եմ հիմա ասում, չի, այսպես չի եղել եւ չէր կարող լինել, չի կարող աստիճանական համակարգ ունենա բյուզանդական երաժշտությունը, ռուսական երաժշտությունը, լատինական երաժշտությունը, բոլորը բացի հայերից, որ հայերը միշտ ասում են մերը աստիճանական չի, նույնիսկ ասում են, որ մեր զայնեղանակները 4 կողմ, 4 հիմնական զայնեղանակ չի եւ 4 կողմ չի, այլ 10 զայնեղանակա տարբերվում է ուրիշներից, լատինականն էլ է 10, չգիտեն, հենց այդպես է։ Ուրեմն, եթե հետարքրի, ես հրատարակել եմ, ուրեմն 5 հատոր հիմա հրատարակվում է խազաբանություն, ես հրատարակեցի Կոմիտասի խազաբանական ձեռագրերը, 90 թվից շարունակեցի, գրեցի 5 հատոր, որը հիմա հրատարակվում է, առաջինը վերատարակվում է, երկրորդը հրատարակվել է, կոչվում է զայնեղանակներ, լադեր, երրորդ հատորը հրատարակվեց անցած տարի, կոչվում է տաղաչապություն, չորրորդ հատորը խազեր հիմա է հրատարակվում, և վերծանություն կհրատարակվի մյուս տարի 5-րդ հատորը, դա շատ բարդ գիտություն է, և Կոմիտասը նախ կասկածում էր այդ դանդաղ եղանակների վրա, որովհետև պոլիսում հայ ամիրաները վճարում էին հոգևորականներին, որ կրկլոցով երգեն մեր երգերը, և այդ կրկլոցով երգելը արևելյան երգեցողության ոճը մտավ եկեղեցի, և նույնիսկ Թաշյանի շարակնոցում դա կա, այդ արտացոլված է այդ բանը, մեր երգը ընդհանրապես այդ ինչպես մսկիտների բաները, այդպես շատ մելիզներ այդպես չունի, դա չի նշանակում, որ մսկիթի նախշերը վատն են, դա իրանց ոճն է, մեր ոճը այդ բաները չունի, և Կոմիտասը խնդիր ուներ մաքրելու այդ հոգևոր երաժշտությունը, դրա համար պետք է խազերի հարցը լուծեր, այս խազերի հարցը, որ դարձրել են դառնանք խազերին մի մեծ գաղտնիք, որ բան, այդքան այդպես չի, ուղղակի պետք էր այդ բոլոր ձեռագրերում ինչ տեղեկություններ կա հավաքել, ամբողջը իմի բերել, խազերը մեր մոտ ի տարբերություն հատուկ դասագիրք չեն թողել մեր նախնիկ, որ դրա ինչպես կարդալ, կամ գուցե գաղտնի գիտություն ա եղել, ինչպես կոշկակար աշակերտին սովորացնում էր, ասում էր երթվի, որ էլ ոչ մեկին չես սովորեցնի, համենայն դեպս մեզ չի հասել դասագիրք, բայց մեզ հասել են այդ նշանները, և շատ, և որոշ տեղեկություններ այդ նշանների մասին, որ օգնում են իսկապես պարզելու, եթե ուզում եք, ես ձեզ համար կերկեմ հիմա խազավոր շարակնոցից, օրինակ խազավոր Կոմիտասի այդ վերծանություններից, օրինակ Փարավոն հանդերձ շարականը մեր եկեղեցու պահպանված ոճով այսպես է. Փարավոն հանդերձ կառոք անկղմեցավ ի հոսանջ ջուրց, և այլն, Կոմիտասի վերծանությունը այսպես է. Փարավոն հանդերձ կառոք անկղմեցավ ի հոսանջ ջուրց, և որդիք Իսրայելի գնացին ընցամաք ի մեջ ծովուն, օրինակ այս անցումը ի մեջ, 4 բութ ա դրած, իրար տակ, այսպես նշան ա դրված, որ վերևից իջիր, այսպես, և տակը 4 բութ, նա, ինչպես են այդ խազը վերցան, պետք ա իմանաս այդ զայնեղանակ, այսինքն, նախապես գիտի, որ նախապես կան օրենքներ, պետք ա դիմես այդ ձայնին և վերջացնես այդ ձայնով, այդքանը խազի հետ կապ չունի, մնացածը խազերը ցույց են տալի, ինչպես պիտի դրանց մեջ դու մանևրես, պահպանված է մոտ 380 շարակնոց և բազմաթիվ գրքեր, 1000 շարակնոցը 1000-ից ավելի երգեր են, և այդ ամբողջը խազավորված է, բայց այստեղ մի խնդիր կա, որովհետև տարբեր շարակնոցներում խազերը տարբերություն են տալիս, նույնը չեն, բայց հիմնականում նույնն են, միտեղ կարող է այստեղ շեշտ լինի, այստեղ չլինի, այստեղ այս նշանը լինի, այնտեղ չլինի, ինքը 20 տարի զբաղվեց այդ հարցով, և գիտեք, որ
արդեն աքսորից հետո ընդհանրապես ինքայլևս չզբաղվեց։ Այդ ձեռագրերը վերցրեց Պոլիսի Պատրիարքարանը, որ եթե այնտեղ ինչ-որ բան էլ կորած է, դա Պոլիսի Պատրիարքարանն է կորցրել։ Ես կուզեի մի երկու խոսք ասել, որ խոսում են Կոմիտասի ներդաշնակության սկզբունքի մասին։ Կոմիտասն ասում էր, երբ որ յուղում երգում է այդ երգը, ինքը երգում է իր բնության մեջ, իր տարազը հակած, իր գերդաստանում։ Երբ որ այդ երգը կտրում բերում ես բեմ, այդ երգը որփանում է այս բեմում, ու ֆրակով նստած մարդիկ լսում են այդ երգը։ Չկա այնտեղ այդ իր շրջապատը, բնությունը։ Նաև չկա այդ ալիքը, նոտագրած երգը, օրինակ Չինարեսը մի հատ ձայն է այնտեղ պահվում, ինչ պիտի նոտաներից մարդը երգի։ Գրածա, իր կարդացա, յար, յար, հետո։ Բայց այդ մի ձայնի մեջ, որ պահվել է, ինքը շատ բան է, չէ՞ տեսե։ Ինքը ապշել էր մի թաքույի անունով երգչուհու վրա, որը 16 տարեկան աղջիկ էր, ուրեմն կարծեմ Սուրմալում էր, որտեղ, և անընդհատ պատմում էր, Վահան Տեր Առաքելյանի ուշերում կա, թե այս աղջիկը ոնց է իրան ապշեցրել այդ ձայնային երգելով, ոնց կարող է գերդաստանի աղջիկը այդպիսի հրաշ ժառանգություն պահպանած լինի։ Հիմա ինքը, երբ որ նվագակցություն էր գրում Չինարեսում, ինքը գիտեր, որ այդ Չինարես երգը լսել է, այնտեղ այդ ալիքը եղել է։ Չինարես, այդ զգացմունքը։ Եվ դա համարյա գրանցման շարունակությունն է, երբ որ ինքը այսպես նվագակցություն է տալիս։ Իմանաս, որ անես։ Հիմա էպոսի երգերը, ինչքան պարզ երգեր են։ Այդ երգերը ոչ պիտի ի՞նչ աշնակում դնեն, մշակեն։ Եթե այդ երգի մեջ այդ ալիքը եւ բանը չիմանաս, գլխի չընկնես այդ խելագար մարդը, որ երգելա բեղերը սրած, ասունցին, աշկերը կարմիր, պատմելա իմիջալոց, ձեզ ասեմ, ակադեմիայում կա պահված ձայնագրություն, որը կարելի է մաքրել դեն, որտեղ Զեդոն, մոկացի Զեդո դրան պատմում է էպոսը և երգում։ Ուրեմն ինքը խոսում, հետո երբ որ զգացմունքը չի երիկում, սկսում է ասերգել, արդեն սկսում է ուրիշ ձև խոսել, ասում է, հայ հրողբեր, էն ինչ կրակ կգվարկ կգմնի այնտեղ, էն ինչ գլի, հա, ու սկսում է երգել, երբ որ հասնում է զգացմունքը։ Այդ երգերը Կոմիտասը գրառեց էպոսի, ասենք, բավական երգեր, և շարունակեց իր գործը, իր սանիկը, Արամ Քոչարյանը, գրառեց էպոսի երգը, կուզեք ձեր համար երգեմ, Կոմիտասինը և Արամ Քոչարյանը, դանդաղ երգում, որովհետև էպոսի երգերը երգել են և ռիթմի մեջ, և այդ դանդաղ տարբերակով։ Դառնամ զողոր մինդիդամ, դամծովին արի, դառնամ զողոր մինդիդամ, են Բաղդասարի, դառնանայամ զողոր մինտայը տամ քերիթորոսի, դառնամ զողոր մինդիդամ, հազարոր մին քերիթորոսին, ծենովոհանին, են ջոջ մհերին, դառնամ զողոր մինդիդամ, հազարոր մին, են ջոջ մհերին, իսլիմ խաթունին, խանդուտ խանումին, են թլոր դավթին, և այլը։ Ուրեմն Կոմիտասի մասին թեմաները, ուզում եմ վերջացնեմ, բաժանվում են, կարելի է բաժանել հետևյալ մասերի։
Կոմիտասը եւ ապագայի երաշխիքի խնդիրները։ Այդ մասին ես ունեմ գրած, կտպվի երևի շուտով 50 էջանոց աշխատություն Կոմիտաս եւ ապագայի երաշխիքի հարցերը։ Կոմիտասը եւ ֆոլկլորը ժողովրդական երաշխիքի ուրեմն յուրահատկությունն է իր։ Կոմիտասի կոմպոզիտորական դպրոցի աշխարհայացքը յուրահատկությունը։ Կոմիտասի երկեցողության դպրոցը, ինչ երկեցողության, ինչ նպատակ։ Կոմիտասը կրթությունը եւ ընդհանրապես Կոմիտասի նպատակները կապված հայ ժողովրդի հետ։ Կոմիտասը ինքը նպատակ ուներ, այսպես ասած, այդպես իրան պատկերացնում էր, փոխել հայ ժողովրդին։ Այսինքն մի քիչ ծիծաղելի է երևի հնչում այսօր, որովհետեւ շատ դժվար է այդ փոխելը։ Այսօր գիտեք, որ այդ կրկլոցը դեռ այսքան տարի Կոմիտասի ժամանակից սկսված գերիշխում է այս կրկլոցը։ Ինքը դա գցում էր միջալոց տղամարդկանց վրա, համարում էր, որ տղամարդիկ են ավելի շատ դուրս ընկած քրդական, թուրքական երկեր երկում, եւ հայ կինն է ավելի շատ պահպանել այդ ավանդությունը, եւ որոշել էր փոխի, որոշել էր ամբողջ հայ ժողովրդը երկի, երկացնի։ Հիմա դուք տեսեք, բայց այն ժամանակ որքան զարգացած էր հայ ժողովուրդը, որի մասին քիչ է գրվում, որ ասում են, էդի հրաշք էր Կոմիտասի հանճարը, որ ինքը կարող է գնա 10 օրով Բաքու, այնտեղ հավաքի 50 հոգանոց երկչախումբ, մի շաբաթ հետո համերգ տա։ Այդպես բան անհնարին է, ով ուզում է լինի կախարդ, եթե այնտեղ չլինեն այդ ուժերը։ Ինչպես կարող է նա գնա Եգիպտոս, եւ Եգիպտոսի ուժերից այստեղ խմբավարներ կան, հավաքի 150 հոգանոց երկչախումբ, հնարավոր է այդպիսի բան։ Հայաստանի ամենամեծ երկչախումբը եղել է կապելան մեր Հովանես Չեքիչյանի երկչախումբը 80 հոգուց բաղկացած 120 հաստիկով, եթե չեմ սխալվում, եւ աշխատավարձով, այսինքն դա հզոր սովետական միությունն է ստեղծել։ Ինչպես է հնարավոր ստեղծել Պոլիսում 300 հոգանոց երկչախումբ, եթե այնտեղ չեն եղել այդ ուժերը, այդ զարգացվածության աստիճանը, որ տենում ես արդեն նրանց հակու կապից։ Օրինակ ասում են, որ նա գնացել է Կուտինա իր քաղաք, եւ այնտեղ նորից մի 40-50 հոկանոց երկչախումբ հավաքել, համերգ տվել, այնտեղից վերադառնալուց Բորսա, իր մայրիկի քաղաքը, այնտեղ էլ է երկչախումբ հավաքել մեծ, սովորեցրել եւ համերգ տվել։ Ել չեմ ասում Թիվլիզում, ել չեմ ասում Ճեմարանում, որ փոխվում էր ամեն 4 տարին մեկ, արդեն ասում եք կոտորվում է, հնարավոր չի, փոխվում են, մեծանում են ձայները, դուք ամեն տարի ինձ ասում եք նորից այս ամբողջը սովորեցրու։ Այսպես, այսինքն եղերնը կտրեց այդ ամբողջ բանը, իհարկե ոչացրեց։ Ինքը ուզում էր ամբողջ հայ ժողովրդին փոխել, իր խոսքերով ասած, որ հայ ժողովուրդը թոթափի այդ իր պատյանը, հակուստը, եւ մտնի վերակենդանացման շավիղի մեջ, վերադառնա իր հնագույն արմատներին, իր ոգուն, որովհետեւ հիմա ինձ հարց են տալի, ասում են 20-րդ դարա, դու մեզ ասում ես լոռուգութաներ գլսենք, այս բանը ի՞նչ է, տրակտորը արդեն անցավ նույնիսկ բան, ի՞նչ է նշանակում։ Բայց դա բնության, մեր հայրենիքի երկն է, հայրենիք է դա, այն ինչը ինքը համարում էր ամենամեծ բանը, այդ հայրենիք բառը։ Նա համարում էր, որ մեր ժողովուրդը եւ մենք այս հողի մի մասնիկն ենք, եւ դա էլ հողի երկն է։ Նա արվեստին նայեց մի ուրիշ տեսանկյունից, եւ չէր էլ կարող ուրիշ բան նայել, եվրոպական երաժշտության մեջ մտնել, իմ կարծիքն եմ ասում, նշանակում է պարտվել։ Անհնար է մտնել եվրոպական երաժշտության, դասական երաժշտության մեջ, ուզում եք ժամանակակից եւ ինչ, եւ չպարտվել այնտեղ։ Անհնար է։ Դու կարող ես միայն անել մի հատ ուրիշ բան։ Դա կարող է իրանցից թույլ լինի ուժեղ, հարցը դա չի։ Հարցը այդ ուրիշ բանն է։ Մտնել այնտեղ եւ այնտեղ կոմպոզիտորություն անել, ինքը հենց կոմպոզիտորությունը եվրոպական երևույթ է, գիտեք։ Կարող է նույնիսկ շամանություն անես, լինի մի հատ ուրիշ բան։ Ի միջալոց, որ ասեցի շամանություն, կարող է այնտեղ ինչ-որ տես մի բան էլ կա, օրինակ ձիգտուկ հաշին բան, որ լսում եք, միանգամից ֆիզիոլոգիապես ալիքը հարցակվում է մարդու վրա, ուրիշ մի բան արած, կապ չունի, որ եռահնչյուն այնտեղ կամ ուրիշ բան արած, բայց եվրոպական երաժշտության մեջ անպայման պարտություն է լինելու, եվրոպացիական երաժշտությունն էլ մենք մեզ նվեր տվեցին գերմանական կոնսերվատորիա Հայաստանին, դա մի հատ հրաշք էր, երկնքի ծնգած, դա գերմանական կոնսերվատորիա էր, որը Մարտիրոս Սարյանի տղան, Ղազարոս Սարյանը իմ դասատուն էր, ասում էր, ես գերմանական կոնսերվատորիայում ժողովրդիկները բերել են
դողոլը ասում ամիջանցքում դախտելատիգա կանոնն դե էս ինչ պետք է լինի ասում եմ ոնց ասում վերևից հրամայեցին բերեցին գիտեք դուդուկը կոնսերվատորիայում մեկ է տենում եք բախ են նվագում դուդուկով ինվեցիա երաձայն գնում ես պրոֆեսորի պես է իրան պահում հետո խոսալ չի լինում ցույց որ ամեն ինչ գիտի դուդուկը սովորում են ուստայի մոտ այն որ ուստան իրան էլ ուղարկում է առևտուրանելու իր տան համար հետն էլ տանում է չգիտեմ որտեղ նվագելու որտեղ անհնար է դա սովորել նոտարը դա լրիվ ուրիշ բան է այնտեղ կան ելև ես գերեզմանոցում լսել եմ նվագողների որ ոչ մի հայտնի նվագող կներեք անուններ չեմ տալի այդպես չի կարա նվագի այդպես էլ Արամ Խաչատրյանը երբ որ եկավ նոտագրի եկան դուդուկահարներ հայտնի եւ նեղացան իրանից որովհետեւ ինքը վերջում մի հատ յուղացու մի հատ որ իրանց համար անկապ մարդ էր դրա նոտագրեց եւ ասեց սրտիս չնոտագրեց ասես չեմ նոտասի նոտա ցես չի արդեն սրտիս մեջ է մաներ գալիս եղանակի տարբերակ սիմֆոնիայի համար ոչ կան ախբերը ուրեմն այս կոնսերվատորիան մեզ նվեր տվեցին որ մենք այդ բարձունքը պահենք եւ հասկանանք Կոմիտասին ուրեմն այս եվրոպական երաժշտությունը որ մենք դեռ լրիվ չենք անցնում բախի ժամանակ դասերը սկսվել են առավոտյան ժամը 5-ին Եվրոպան ունի հազարավոր, հարյուրավոր կոմպոզիտորներ, որոնցից ամեն մեկը այնքան երաժշտություն է գրել ու այնպիսի, որ եթե հայ լիներ, այն օպերայում, որ դրել ենք մեր Սպենզիարին արձանը, այդ չափի արձանը պիտի բերենք հարյուրներով, ուղղակի այդ տիտանները ծածկել են ամբողջին։ Մոցարտի նման կոմպոզիտորը հորը նամակում գրում, ասում է, դու լսել ես, ասում է, Միսլևիչեկի այդ գործերը հլը մի հատ լսի ես ինչ անուններ ա տալիս որ ստիպած ասում ես հլը տեսեք ես ով անուն տալիս ես ինչ անուններ ա տալիս նաև անհայտ անուններ հլը մի հատ տնենք լսենք ես մոցարտն ա ասում մոցարտն ա զարմացել բոլորը երաժիշտ էին հայդնի եղբայրը մի հատ ռեքվեմ ունի գրած մի հրաշալի մոցարտի տղան կոնցերտներ ունի գրած պետք գիտեք բախի բոլորը այնտեղ եւ թակավորը գրում էր կոնցերտներ չէ Եվրոպայի։ Ուրեմն դուք Եվրոպայի հետ քայլ գցելը մի քիչ հեշտ պատկերացրեցին։ Մերոնք, երբ որ եվրոպական մեր դպրոցը սկսվեց, կոմպոզիտորական Կոմիտասից հետո, միանգամից այդպես սիմֆոնիաներ, այդպես օպերաներ, այդպես ասին հեսա բալետներ, հեսա իրար հետևից տակ հեշտ պատկերացրեցին, այդպես չի։ Այնտեղ պարտությունա։ Այ իրա գլխավոր բանը հիմա որ գալիս եմ պրոֆեսիոնալ երաժշտության մասին խոսեմ իմ կարծիքը Կոմիտասի մասին, դա նա է, որ նա կարողացավ հասկանալ, որ պետք է բոլորովին ուրիշ բան անել։ Ես չգիտեմ այդ ուրիշ բանը ինչ է հիմա, բայց ես գիտեմ, որ պետք է այդ ուղությամբ ամեն կոմպոզիտոր մտածի, որ ինքը եթե ուզում է հայ երաժշտության հող ունենա ոտքի տակ, ուրիշ բան պիտի անի։ Այսօր մենք ցավոք սրտի ունենք երիտասարդ կոմպոզիտորներ, նաև շատ շնորհքով, շատ լավ, ես նրանցից մի քանիսին նույնիսկ աշակերտ ժամանակ տունն եմ տեսել, բայց գիտեք, Ոտքի տակ հող չունեն, պատահում է, շատ կարևոր է, որ ոտքի տակ մարդ հող ունենա։ Գնացել եմ տուն, ասում եմ Կոմիտասի հատորներից ունես տունը, չունի։ Տեղյակ ես այս բաներից, տեղյակ չի։ Այդ ոտքի տակի հողը, որ մեր հոգևոր եւ ժողովրդական միջնադարյան հազարամյակների երաժշտությունն է, դա նրա համար պետք չի, որ ուղակի վերցնել, բայց այդ հողը պետք է ունենալ ոտքի տակ։ Եվ չունենալ դա նշանակում է նորից մտնել այնտեղ եվրոպական այդ երաժշտության բանը, որտեղ պարտություն է, որովհետև նայում ես ինչ արել են, ինչ որ փորձում են արել, արված է եւ շատ լավ եւ անում են այդ ամբողջը։ Մեր կոմպոզիտորական դպրոցը նոր է զարգանում, 80 տարվա, փաստորեն 100 տարվա պատմություններ չունի։ Կոմիտասից հետո է զարգանում, շատ քիչ պատմություն ունի, բայց այդ պատմության ընթացքում անցավ բոլոր փուլերը։ Այսինքն այն դասական երաժշտությունն էլ գրեցին, Ռախմանինովի ձևով էլ գրեցին, ավանգարդներ գրեցին, ատոնալ էլ գրեցին, մենք բոլոր փուլերը անցանք եւ փառք Աստծո մենք շատ զարգացած երաժիշտներ ունենք, որոնք այդ ուղությամբ իսկապես գործ են անում եւ մեր կոմպոզիտորական արվեստը զարգանում է եւ եթե արևելքում չեմ ասում, Եվրոպայի հետ պետք է ոտ գցենք, որովհետեւ ամբողջ արևելքում կարող է կա, չգիտեմ։ Ես գիտեմ, որ ասենք ամբողջ արևելքում այդպիսի մակարդակի երևի կոնսերվատորիա կամ կոմպոզիտորական դպրոց չկա։
Եվ դա Կոմիտասի շնորհիվ իհարկե։ Կոմիտաս այդ որ ասում եմ մի ուրիշ բան, ինքը ավելի շատ միստերիայի պես մի բան էր պատկերացնում։ Ինքը Սաուսի Դավիթն էլ պատկերացնում էր մի բան, որ պիտի սկսվի, գնա, հասնի մի տեղ ու մի անգամից իջնի, մի ռիթմի տակ։ Իր հատվածները դա են նշում։ Նույնը այդ բանի Անուշը, օրինակ Անուշում ինքը ասենք միստերիայի պես բանա, երկչախումբա պատկերացրել, որ պատմի, ոնց որ հունական այդ երկչախումբը, հա։ Եվ դրանց համար ասերգի նման բաներ ա գրել։ Եվ այնպիսի սոլոներ ա պատկերացրել, որը ժողովրդի մեջ կա։ Օրինակ Սարոյի երգը, եթե Տիգրանյանի Անուշ օպերայում Սարոյի երգը արիա ա եւ հայկական եւ արևելյան լադերով եւ լավել երգա, շատ գեղեցիկ, գիտեք, Անուշ օպերան հրաշալի օպերա ա։ Բայց Կոմիտասի մոտ հենց այնպես է, ինչպես ժողովրդը, այսինքն այնպես, ինչպես Սազանդարը կգովար աղջկան կամ կանչեր. «Աղջի ան աստվածնաստիր վրանում, ինչ ես դուրս գալի խելքամ աղանում, աշուղ եշիններ չէ մանգստանում, խաղեր կապելով, չոլեր չափելով, դրսանտեր անգել եմ անդեր. Աման երեցիր դու ինձ քո սիրով, սիրտս կապեցիր թերթել մազերով, էլ չեմ դիմանա կփախտեմ զորով, այս եվ ծամերով, սիրտներ բարով»։ Եվ ինքը սա պատկերացնում էր, որպես ասենք սազով պիտի աներ։ Ասում են դուդուկը հայկական գործիք է, քանոնը լիքը ազգեր ունեն թառնել, ազգայինը դա նվագելու ոճն է հիմնականում, այո, դուդուկը հայկական է, բայց այդ դուդուկից ուրիշներն էլ են նվագում, տզոցով կամ ուրիշ ձև, այդ ազգային ոճը, թե դու ինչպես ես դա նվագում, դա է ազգայինը, եթե դու ինչպես ես քանոնը նվագում, իմիջալոս քանոնը, որ այսօր սենց նվագում են, դա ազգային չի, այդպես քանոն չեն նվագել, որ վերցնում են այսօր, այ կոնսեր մի բանով գնում են, ասենք եղանակը չհաշված, որ հոգևոր երգեր են նվագում, ասենք տարի բրմփ, մի հատ է գիտեմ, այդպես չի, այդ քանոնը ճանգրելով են նվագել, այդպես են տվյալները հայտնում, շատ հարուստ։ Այդ թառը, որ այսօր նվագում են, սենց ուտեց ասում են միջև իմ ասա, այդ նովա երաժշտական դպրոցում կներեք, կոնսերվատորիայում էլ, խայտառակություն ա դա, Կոմիտասի երբ որ թառի համար գրել ա, հասկաց տեսա, որ տակը խփում ա լարին, չէ անպայման, Կոմիտասի էս բանը որ կա։ Չեմ ասում տենց անեմ, բայց այս ժողովրդական գործիքները պրոբլեմ ա մեզ մոտ։ Մեզ մոտ այսօր Կոմիտասը չկարացավ հասնի այդ բանին, ինքը պատկերացնում էր նվագորդ, այսինքն պատկերացնում էր, որ եթե սիմֆոնիկ օրկեստրը ստեղծվել ա Եվրոպայում, դա ստեղծվել ա տարբեր ազգերի նվագարանների զարգացմամբ, ինքը ասում էր, այ որ մենք վերցնենք այս բլուրների ընտանիքը, դարձնենք տարբեր տեսակի բլուրներ, երևի փոքր հաստան, եւ մտցնենք այս օրկեստրի մեջ, մենք ունենանք հրաշալի մի նվագորդ, որ իր կարաբնության ձայները, զեղումները եւ այլն արտահայտի եւ այլն, բայց դա ինքան պարտ գործ ա։ Մեր մոտ չկան, ձեզ ասեմ, ժողովրդական, այն վաղ տեղել է, ինքը շատ դրանով զբաղվում էր, չկան նվագողներ, երաժիշտ ժողովրդական գործիք նվագող չկա, երաժիշտ, գիտեք ինչի, հնդիկները երաժիշտ են, հնդիկը, որ գնում ա Մահաբահարաթա էպոսը նվագելու, նստում ա բեմին 4 հոգով եւ մեկը պարում ա, այդ էպոսը նվագում երգում են, երկրորդ անգամ որ իրանց ասես նվագի, իրանք նույնությամբ չեն անի, ինքը երաժիշտ ա, կարա փոխի անի, եթե մեկը երգի, ինքը կարա նվագակցի, մերը արդեն սովորած գալիս ա, ասում ա ինձ նոտատու, ասա դո նվագեմ, թե բան, քաղաքնարին ասում եմ լավ դո նվագի, ինչ կլինի պարոն Շանզան, ինձ դո մի ասեք, էլի նվագի, ասեք ռե, որ դոն, ասում եմ, չեմ ասում, ի՞նչ աշնակում, ասեք ռե, դոն դոյա, չէ ասում, մենք ընդ է ասնում ենք, որ
լարվածքը բանա, էտի ռեն, այ աղջիկ ջան, ռեն չի, ռեն գրում եք, էտ դոն նոտայի անունը միշտ դոն դոյա, էտ աստիճան է մեր մոտ չկան երաժիշտներ, բնական, դուք չեք տեսնի դաստա, որ գան ասենք քյամանչա SSS նվագողով, հավաքվեն իրանք նվագեն, բնական ժողովրդական երաժշտություն, որն ասեք, 40 հոգեանոց մեր ժողովրդական նվագախումբ, նա այդպիսի խայտառակություն դուք տեսել եք, դուք գիտեք չկա ավելի հակաեսթետիկ բան, Կոմիտասը չէր, քան 400 կանոն իրար հետ և 400 թար ու 400 դուդուկ 40 բանի մեջ, որ իրար հետ նվագում են և հարմոնիայով, դուք պատկերացնում եք, երրահնչուններով են նվագում և այդ 40 հոգին էլ ասեք ինչ է նվագում, ընդ է մի աղջիկ գիտեք ինչ է երգում, իրանք մի անուն ունեն երգի, բոլոր երգերը մի անունով է կոչվում, կարակ նայեք ցանկը, եթե չեք հավատում, ոչ ոք սիրված երգեր, ուրեմն այս սիրված երգերը եսի մեջի հայ երաժշտության հետ կապ չունեն, շատ կներեք, ես հարգում եմ մեր, չեմ ուզում, Օֆելիա Համբարձումյանին եմ հարգում, բոլորին էլ, բայց երբ որ ընդեղ գրել են Կոմիտասի, գրել են սկզբից գերեզմանի վրա, որ պանցում եմ, Կոմիտասի լավագույն կատարող կամ բան, նա Կոմիտաս չի կատարել, նրանք Կոմիտաս չեն կարա կատարեն, չեն կարա, չեն կարող ասենք երգել, Քելեր ցոլեր իմ յարը, արևի տակին քելեր ցոլեր իմ յարը, սարի սովոր մեն մենավոր շեք տղա, շող արեգակ հող արեգակ եկ տղա, պարզ ասիքը բարերով, նրանք երգել են շատ լավ աշուղական երգեր, որ ընդհանուր արևելյան եղանակներին են դրանք վերաբերվում, այսիքն մեր մոտ այդ ժողովրդական գործիքների ինչ-որ անսամբլ, Մերանգուլյան, բան, դա հայ երաժշտության հետ ընդհանրապես կա, ոչ թե հայ երաժշտության հետ, դա երաժշտության հետ կապ չունի, այդպիսի հակաեսթետիկական բան, որ փող են ծախսում այդպիսի գումարներ, և հանգարս կպնես մի հատ բան փոխելուկ, ասեմ, վայ ես ինչ անում, աշխարհում գոյություն երկու բան, պրոֆեսիոնալ երաժշտություն և մաքուր ֆոլկլոր, դրանց միջինը արդեն այլանդակություն է, տնազա, և տեսեք իրանց հագուստն էլ է այդպես, հագել են իբր տարազով բան ու բաբջկա է կապած ստեղ, եթե նայեք, դուդուկի հետ նվագումա կատրաբաս բերել էին, հետո փոխեցին թավջութակի, դուդուկի հետ, ու սենց բաներ, միջև հիմա մենք այդ խրված ենք այդ բանի մեջ, բայց խոսում ենք Կոմիտասի, ասենք Հայաստերից, թե ինչպես էր պատկերացնում, չգիտեմ, ժողովրդական նվագարանը և այլն և այլն։ Եվ վերջացնելով ուզում եմ ձեզ մի տեղեկություն տալ, որ սրինգ, օրինակ, սրինգ, որ ինքը սիրում էր, նվագում էր, չէ, եթե ուզում եք սրինգ լսեք, ուրեմն դա պահպանված է այս բանում, ակադեմիայում կա սրինգի նվագներ, Արամ Քոչարյանն է ձայնագրել սարերում, դա լրիվ ուրիշ բան է, այդպիսի սրինգ չեք լսել, ֆանտաստիկա, նախ շունչ չեն առնում, անընդհատ հնչում է ցիրկուլացիով, և նվագում են հենց այն, ինչ որ Կոմիտասն է սիրել ու ասել, այդ հասարակ բաները չեն անում, դա պետք է ուղարկել Գերմանիա մաքրել և CD անել մեր այդ սրինգ նվագարանը, որը հայկական Կոմիտասի ասելով ամենահայկական նվագարանն է, ամենամեզ մոտիկ մեր սրտին նվագարանը սրինգն է, այսօր ծիրանա փող, որ ասում են, դա սրինգն է, ոչ թե դուդուկը, որ ասում են, ծիրանի փող, որ Բակունցը գրել է այդ պատմվածքը, սրինգի մասին է գրել, Սասունցին, որ եկավ ասին, փողը փչի, ծիրանի փողը պարեն, Սասունցին դուդուկը չի հանել, չի նվագի, Սասունցին դուդուկ չի նվագում, վերջերս ձեր բերեցինք մի ձեռագիր մինյուտ Կոմիտասից, գործիքների մասին է, ուրեմն այդ ցանկն է, որ ասեցի երաժիշտների, որ կան բոլոր, և էլի իր այդ սկզբունքային, գիտեք չէ, ինքը թարգմանում էր մեր բոլոր երաժշտագիտական բառերը, ուզում էր անպայման հայկական լինի, այսինքն տեղողությունը, ամանակ, այնտեղ ուժգին, պիանոն մեղ, կիսամեղ, երահնչուն, քառահնչուն, ակորդներից սկսած բոլոր հնչյունները, բառերը հայացում էր, հիմա այստեղ ամբողջ սիմֆոնիկ օրկեստրն է հայացրել, այնտեղ սկսում է սիմֆոնիկ օրկեստրի անունները, բոլոր գործիքները տված հայկական անուններ, և հատուկ ենտեղ նաև դրված է անուններ միջնադարյան, որ արդեն միտք ունի, արդեն մցրել է օրկեստրի մեջ, որ այդ գործիքն էլ կարա ուրեմն ենտեղ հնչի, այդ
ավագնափողը թե ինչ, որ այդ միջնադարյան ձեռագրերում է դագրված։ Հիմա շուտով կհրատարակենք այդ ձեռագիրը, կհայտարենք եւ կնվիրենք Չարենցի համայնքին, այսինքն միջև այսօր հայտնաբերվում են ինչ որ բաներ, շատ քիչ, բայց ես ասեմ, հիմնական իր ժառանգությունը կա։ Այսինքն իր լավագույն ընտիր երկերը կան, իր ստեղծագործությունները կան, կարակ ասեք, որ ստեղծագործությունը կորած։ Թողա մի հատ երաշտագետ ինձ ասի, դաշնամուրի էսիշ գործը կորած է կամ չգիտեմ, ինչ որ էսիշ խմբերքը կո, ոչ մի բան է կորած չի։ Եվ այդ երաշտագիտությունը ինքը չի հասցրել այդ ավարտին, որ ասում են, որ պիտի հասցներ։ Կոմիտասը մի փշուրմա ունի։ Փշուրմա կոչվում է, բանա, քարատող է։ Գիտեք անշուշտ։ Այնպես չի, որ ես չեմ մտածում այդ մասին, ուղղակի ձեր կարծիքն եմ ուզում իմանալ։ Մտիր խորը, գտիր նորը, վանե հինը, բանե մինը, վերջի տողը։ Ես ձեզ անդրադառնում եմ, հա։ Բանե մինը։ Ինչ եք կարծում։ Այդպիսի խաղեր ինք անում էր բառախաղ։ Այդտեղ չեմ կարծում բանա պետք գտնել։ Եվ իզուրտապես գտել եմ։ Ինչպես, հա, մտիր խորը։ Ես էլ եմ լսել գտնողների։ Ուրեմն լսել եմ, քանի անգամ 2 տարի առաջ խոսակցություն եղավ։ Խորը գտիր, հա, որն է։ Ավել լավ որ գտել եք։ Չէ, ուզում եմ իմանամ, դուք այդ դրա մասին մտածել եք, հեչ։ Չէ։ Չէ։ Ես այդ իմիջալը ձեր նախորդ ասացի համար ուզեցա, որ սա ուզեցա սա հարցնել, որտեղ դուք ասում եք բացառիկն է, չէ՞, կարևորը այն բացառիկը, որ գնացեք այդ բացառիկի ճանապարհով, ես կարծում եմ։ Այ հենց այդ բանը մինը նշանակում է, նշանակում է գտի այդ բացառիկը, գտի միակը։ Միակը, այո։ Բանը, այսինքն արարիր միակը։ Համաձայն եմ, լավ։ Համաձայն եմ, ուրա։ Մերսի։ Բանը, Իմիջայլոց այդ վերջի շրջանում, դա վերջի շրջան չի։ Բաներ ուներ գրած, տպում են, որ չարժի տպել։ Ուրեմն տպել են, ասենք հոգեբուժարանում այդ պոլիսի ինքը բառախաղեր խաղեր էր գրում, այդպես տպել են ու հայտարարում են լուրջ բանաստեղծություններ, բան։ Դա ինքը այդ պոլիսի հոգեբուժարանում այդ գերմաներեն սովորին է, մեզ կարդ խաղալ, բան, այդ բաները, դա այդ տարիներին է այդ բառախաղերը ինքը գրել։ Դրանից հետո բռնում տպում են, ասենք, ասում են, սա բանաստեղծություն է, այս այն է։ Իր բանաստեղծություններն էլ այտենց որ շեդևրներ են համարում, չէ, այդպես չի։ Սովորական մեծ արենց ունենք, բան ունենք, հիմա դա ոչ բան։ Ինքը դա գրել էր, որ երկեր գրեր երևի դրանց վրա, շատ բանաստեղծություններ ունի։ Վերջացնելուց մի բան ասեմ, Կոմիտասի 150 ամյակն է, չէ՞։ Ես այդ հանձնաժողովից դուրս եկա, որովհետև այդտեղ ամեն ինչ կար, բացի ժողովուրդը։ Ուրեմն այդ հանձնաժողովը ինչ ներկայացնում էր, ինչ որ կա, ամեն ինչ կա, մենակ ժողովուրդը չկա։ Բայց 150 ամյակը չլինի առիթ, որ այս ժողովուրդը մի բան փոխվի այս ժողովրդի մեջ։ Դուք հիշ, ով է ձեզանից հիշում 100 ամյակը, երբ որ Կոմիտասի տոնեց Սովետական Միությունը։ Ձեզ բաներ ասեմ, չեք հավատա։ Բոլոր ճամբարներում երգչախմբեր էին կազմել, երգում էին Կոմիտասի երգերը։ Գնացել են Ռուսաստանի ճամբար, այդ ոնց էր կոչվում, այդ բան։ Մեկ է շշմել են հայերը, տեսել են, որ այնտեղ ծրագրում դրել են, որ պարտադիր պիտի Կոմիտաս երգեն։ Բոլորը։ Բոլորը համատարած տարածեցին։ Հիմա պետք էր ուղակի առիթանել տարածել։ Ինչ գնան, ինչ գնան, ինչ տպեն։ Հանձնաժողովը ասում է, եկեք բան տպենք, ձեռագրերից բան տպենք, CD անենք։ Բոլոր CD-ներն էլ կան։ Կամ ամեն ինչ տպել եք, ամեն ինչ արել եք։ Հիմա ժողովրդին պետքա վերադարձել, փոխել, որովհետև մեր ժողովուրդը մի անդունդի մեջ է հիմա։ Ոնց որ ասում են, Կոմիտասը մեզ տարավ պալատ, պալատ, խոզին տարան պալատ, գլորվեց ընկավ էլի ցեխի մեջ։ Պալատներ մենք ունենք, մի բան, որ կարող են գնալ այդ պալատները։ Հիմա ինչի մեջ է մեր գյուղերը, մեր ժողովուրդը, մեր այս ամեն ինչը, էսի չա կատարվում։ Շատ վատ վիճակ է այս վիճակը։ Հեռուստատեսությունը պետականորեն լծվել է այդ բաները ցույց տալու։ Մեր երգչախմբերը Կոմիտասի երգում չի ցույց տալիս, ցույց է տալի բան, որ ես այստեղ հեռախոսիս մեջ նկարել եմ, եւ նախարարին եւ անցին ասում եմ, հլը տեսեք, Ջաղինյանին բերել նստացրել եք, որ Կոմիտաս հանձնաժողով, տեսեք ինչա ինքը հաղորդում պետական միջոցներով, որ ցույց տամ կզարմանաք, որ առաջի ալիքով ստեղ ինչ է այստեղ նկարած։ Հասկանում եք ինչա։ Այս Կոմիտասի 150 ամյակն էլ ինքն էլ չեր ուզի։ Կոմիտասը մի բան է, մեր երկնն է, մեր ոգին է, մեր դա մեր ամենօրյա հացը պիտի լինի, եւ այդպես բան։ Հուսով եմ, որ կոնսերվատորիայում էլ փոփոխություններ կլինեն,
Այդ ժող գործիքներն էլ մի բան արեք, ուղարկեք մի տեղ, էլի, դեպեից անի։ Մենք ենք շնորհակալ պարոն Շահնազարյան, այսքան բովանդակալից դասախոսության համար, նաև ասեմ, որ մենք մեր գարնանային դասախոսությունները շարունակում ենք նաև հաջորդ շաբաթ, ամսի 25-ին, մեր բանախոսը կլինի Արտուր Ավանեսովը, կոմպոզիտոր, երաժշտագետ և դաշնակահար, բոլորդ հուսանք, որ կլինեք ներկա նաև այդ դասախոսությանը։ Շնորհակալություն ներկայության համար, ստեսություն։